Կարել է Չինի միջանցքի փակման հետ կապված, այսպես ասենք, կարելի է ասել ոնց որ պայմանավորված բեմականացում դադարում լինել։ Նախ միջանցքը ինչ որ բանապահպանների միջոցով չեն փակում։ Միջանցքը փակում են ռազմական գործողություններով։ Երկրորդը արձագանքը խաղաղապահների անորոշ կարգավիճակով արձագանք, այսինքն հաբաղում են, ինչ որ բաների են սպասում։ Երրորդը Հայաստանի կառավարության իշխանությունների արձագանքը, նույնպես շատ անորոշ կաղճ արձագանքներ, նմանատիպ արձագանք նաև ընդդիմության կողմից։ Այսինքն ինքը այսպես եթե լուրջ ես նայում, ավելի շատ նմանվում է մեծ վարսի, մեծ թատրոնի։ Ու մեծ հեռընտու ինչի համար։ Հենց միջանցքը փակվելու առաջի օրերին շատ արագ լուրեր տարածվեցին, ինչ որ դեկտեմբերի 19-ին պետք է մենք հայտ ներկայացնենք, միութենական ինչ որ պետության կազմի մեջ մտնելու այդ բարձե արմատամետները տարածեցին այդ լուրը, որովհետև նմանատիպ հայտ ներկայացնելուց առաջ ազգային ժողովում, կառավարությունում պետք է լուրջ քննարկումներ լինի, բնական է, այդ տրմփակ չի լինում, այդ բաց է լինում, հանրությունը ինչ որ տեղից լուրջ ծանոթանում է, այս մեկ։ Երկրորդ կողմը, ռուսամետ կողմը շատ արագ տարածեց հաջորդ ինֆորմացիան, որ Կաշենի հանքավայրերի տրմբոն է, հանքավայրերի մասով է, ուզում են բնապահպանների այդ հանքավայրերը, ես էլ մի քիչ անլուրջ եմ քննադում։ Ինչի անլուրջ խոսքը կրում է դեռևս Հեյդար Ալիևի ժամանակ կնքված ինչ-որ պայմանագրի մասին, 500 միլիոն դոլար հետո դարձրեցին 3 միլիարդ դոլար, ոչ մի լուրջ ներդնող 3 միլիարդ դոլար չի ներդնի այնպես իրադրության մեջ, որը երկանհայտ է։ Այսինքն 97 թվականից կամ 99 թվականից 3 միլիարդ ներդրել է ինչ որ մի գործարար, ու սպասել է 20 տարի, որ դրա արդյունքում ինչ որ հանքավայր պետք է շահագործի։ Մենակ այդ 3 միլիարդ դոլար, այսպես ասենք, ինքը ինչ որ ակտիվների տեսքով ներդներ, այս 20 տարվա մեջ ինքը 6-7 միլիարդ դոլար արդեն շահույթ էր ստացել։ Այդ իմաստը որն էր գնար Կաշենի հանքավայրի համար, եւս առավել այնքանով է անլուրջ, որ արդյունքը ունեցավ, հիշում եք, երբ որ ասում են, որ Լուկաշենկոն 5 միլիարդ դոլար փող էր առաջարկել Սերժ Սարգսյանին Արցախի հարցը, այսինքն եթե այդ Արցախի հարցը 5 միլիարդ էր, բնական է այն ժամանակ, այդ 3 միլիարդ արժեր այդ հանքը։ Էս էլ հերթական ապա տեղեկատվությունը, իրականությունը ինչու՞մն է կայանում, Ռուսաստանի Դաշնությունը նոյեմբերի 9-ի այդ համաձայնագիրը, որ կնքվեց, չգիտեմ, ինքը պայմանագիր անվանեմ, համենայնդրս միջազգային ոչ մի ուժ չունեցող փաստաթուղթ, փաստաթղթում իր 10 կետերից ոչ մեկը չի իրականացրել։ Հայկական իշխանությունների լռությունն է այդ հարցում, ինչումն է ասում է, պարտադրեցիք այդ փաստաթուղթը, երաշխավորը կանգնել է Ռուսաստանը, թող Ռուսաստանը լուծի, կամ թող Ռուսաստանը բաց հայտարարի, որ չեմ կարողանում լուծել։ Ես պարագայում եթե չեմ կարողանում լուծել, ինքը դուրս է գալիս տարածաշրջանից, որը Ռուսաստանի համար շատ ցավալի է, հերթական լուրջ կորուստի մասին է խոսքը կրում, եւս առավել տեսնում ենք ուկրաինական ռազմաճակատում համենայն դեպս ոչ փայլուն մարտական գործողություններ, նաեւ լուրջ բարդված դիվանագիտական, որովհետեւ ցանկացած պատերազմ սկսելուց առաջ պետք է պատերազմի դիվանագիտական մասը ապահովես, որը Ռուսաստանը օր-օրի նախ չեր ապահովելու սկզբանը, օր-օրի նաև պրավալ է տալիս։ Այս պարագայում հաջորդ բարդությունը ցավալի է Ռուսաստանի համար, բայց ներուժն էլ չի հերիքում։ 44 օրյա պատերազմը տեղ ունեցել գերտերությունների համաձայնությունով։ Տարածաշրջանում կոնե գերտերությունը, այդպիսին է Թուրքիան, Ռուսաստանը։ Համաձայնվել էին, ինչ որ պայմանավորվել էին, տեղ ունեցավ այս պատերազմը։ Իմը Ռուսաստանը չի կարողանում կատարել պարտավորությունները, հայկական իշխանությունը լռում է, ասում է սկսել է սարը, չէ՞ դուրս արի։ Այսինքն այդ համաձայնագիրը չի կնքվել Մինսկի խմբի համանախագահների համաձայնությամբ, չի քննարկվել, եղել է միակողմանի, այսպես ասենք, որովհետև Հայաստանում մնացել էր մեկ կողմ, Ադրբեջան, Ռուսաստան հաջորդ կողմը, Ատեմ էր կանգնել Հայաստանը լուրջ փաստի առաջ, միակողմանի պայմանագիր իջտվել են, ստորագրվել են։ Աշխարհը միշտ ղեկավարում է երկակի ստանդարտներով։ Այսինքն, եթե ուժեղ ես, քեզ մի բան կարելի է, եթե թույլ ես, չի կարելի ես մեկ։ Աշխարհը լռում է, որովհետև մենք թույլ ենք։ Թույլ ենք ինչ առումով։ Դիվանագիտության առումով։ Առ այսօր մենք չենք կողմնորոշվել։ Մենք մնալու ենք ՌԴ Դաշնության հետ, vorbesc așnaghiți, te merg tursem calis. Merg cel cu omul roșvel, încă merg vorbesc așnaghiți. Așnaghițe, meste, așnaghici. E nu interesant, gândiți american, cam european, așa, lușnai mâna, spune la vaingeș. Tu ent, pe locul mes, uzumesc ies arțagankem. Tocă corzângher arțagankem. Այսինքն, ես մենք շատ թույլ արդակին քաղաքականություն ենք վարում։ Եվ եւի քաղաքականությունը կարելի է տանել ինչ որ ժամանակ։ Եվ եւի քաղաքականությունը կարելի է տանել, քանի դու հզոր ես։ Իսկ երբ դու հայտնվել ես քրիստոնեական ժամանակների մեջ, քրիստոնեական դրության մեջ, ելի եւևը չկա։ Այսինքն, մինչև Ուկրաինայի պատերազմի սկսվել է, Եվ եւի քաղաքականությունը կար, որովհետեւ Եվրոպան, Ամերիկան որոշ չափով բանակցում էին, հարաբերում էին նույն ԱՊՀ անդամ երկրների, նույն ՀԱՊԿ անդամ երկրների, Ռուսաստանի ու այդ ԵԱՏՄ անդամ երկրների հետ։ Տնտեսական, ռազմական նույն համագործակցությունների շատ ծրագրեր կային։ Այսօր եւևը չկա։ Հստակ պատերազմող կողմեր են։ Ու մենք ընկել ենք, մենք էստեղ ենք, ասում եք այնտեղ, էստ մենք։ Երկրորդ մասը Եկել են խաղաղ ինչ-որ ակցիա են անում, չագեշտավոր։ Լավ, դուք էլ հակառակ խաղաղ ակցիան անեիք։ Եկել են 2000 ադրբեջանցի, գնայք 10000 բժիշկով, կամ 10000 իրավաբանով, հա, կամ մարդու իրավունքների պաշտպանող, չգիտեմ, ինչ խմբով 10000 հոգով այդ 2000-ին սրբեիք, մտեիք Արցախ։ Աշխարհը ինչ էր ասելու, ասելու ինչի ձեր բժիշկները կամ իրավաբանները գնացին Արցախ։ Գիտեք ելքը որն է։ Ցանկացած պարագայում, եթե նայում ենք, աշխարհում ցայտուն մի քանի օրինակներ կան, ցածուն օրինակներ կան, որ պետք է տեսնենք։ Օրինակ 1 Աֆղանստան, օրինակ 2 Հյուսիսային Կորեա, այս շատ սուրճ ցածուն օրինակներ են, հա, երրորդ օրինակը Կուբա։ Երկրներ, որոնք չունեին ռեսուրս, բայց կամքի հաշվին, ազգային որակների հաշվին ամբողջ աշխարհի հետ դիմակայեցին։ Առ այսօր Հյուսիսային Կորեան դիմակայում է, չէ՞։ Այսինքն ամեն մարդ ռուսները մի հատ բան ունեն, ասում են, չէ, սպասելի ուտապաշվը, այդ ցելը սամուն ուտապաշվը, այսինքն խեղտող ինքը պետք է առաջին իր փրկության մասին մտածի։ Ելքը մտածել, որ հայ Ամերիկան հասնելու է մեզ, վայ Ռուսաստան հասնելու ամենահիմար մտածելակերպն է։ Երկու ուժեղ բանակ ստեղծելն է։ Երկու ուժեղ տնտեսություն ստեղծելն է։ Եթե համեմատելու լինենք ադրբեջանական տնտեսություն հայկական տնտեսության հետ։ Երկար տարիներ կերել են մի ֆ որ Ադրբեջանը հզոր նավթ, գազ, Ադրբեջանի նավթի, գազի, ծավալը արդահանման համատեղ նավթ ու գազի հետ 9 միլիարդ դոլարի մասին է խոսքը։ Հռիալ նայեք, 1 օր լարսը փակվում է, 1 օր Հայաստանից արդահանվող սննդամթերքի մեքենաների երկարությունն է այդ հերթի 10-15 կիլոմետրը։ Այսինքն օրական այդքան է ստեղից մեքենայա սնունդ է արդանում։ Այդ ինչի դրամասին չեն խոսում։ Այդ լուրջ գումարները։ Ինչի չեն խոսում, որ այդ հսկայական առելի գումարները գալիս չեն խոսում, առելի գումարներ ֆինանսական համակարգով են անցնում, առելի գումարներ IT ոլորտով են անցնում։ Միայն բռնել են Ադրբեջանի 9 միլիարդ դոլար նավթը, որը իդեպ ասեմ Ինքը փաստացի երևացող է, որովհետև միջազգային պայմանագրով է գնում, ու իրեն պահել չի լինի, բայց այս հայկական բիզնեսի զգալի մասը չի երևում։ Եթե հանրագումարի բերենք, կարող է բարձր որ երկրի իրական հնան 30 միլիարդ դոլարն էլ է անցնում։ Կարող է բարձր որ հայկական, իդեպ այդ 9 միլիարդը արդահանման 84% է կազմում։ Այսինքն ընդհանուր 10-10.5 միլիարդի մասին է խոսքը։ Բարձր որ այս երկիրը 15 միլիարդ դոլար արդահանում է, կամ 10 միլիարդ է այս երկիրն արդահանում իրականացնում։ Բայց ո՞նց եղավ որ այդքան արդահանում ունեցող երկիրը վախենում է սուր ադրբեջանական համաժեք գումարի նավթ արդահանող երկրից։ Ինչու՞մն է խնդիրը։ Պատերազմից հետո առ այսօր ինչ ենք փոխել։ Բանակի կառավարման կոնցեպտ չի փոխվել։ Բանակում չկա միահեծան ուղիղ կառավարում, բանակ առանց ուղիղ կառավարում վերևից ներքև այդ բանակ չի։ Խոսում են ռազմամթերքի ձեռքբերում եւ այլն, ես այդ քննարկելու իրավունք չունեմ, ինֆորմացիա չունեմ, ինչ քանակ ինչ կարող է կատարում են շատ լավ։ Բայց առաջի հերթին ցանկացած ռազմամթերք զինատեսակ պետք է կրակի օգտագործի զինվորը սպան։ Այսինքն պետք է բանակի կարգ ու կանոնը օրենսդրությունն այլ փոխվի։ Շատ լուրջ, օրենսդրական թաշտ պետք է փոխվի։ Շատ լուրջ, ես մենք Երկրորդը խոսում են տնտեսության զարգացումից։ Մա այսօր մենք Գյումրիում ենք, բոլորը տեսնում ենք, 3 ամիս ամառվա ամիսներն անցել է, քաղաքում շարժը չկա։ Այդ 3 ամիսների ընթացքում էլ եղած շարժը, այսպես ասեմ, քաղաքի բյուջեի վրա լուրջ նշանակություն չունի։ Երկիրը զարգացնում են համաչափ բոլոր շրջանները զարգացնելով։ Այսինքն գիշեր ցերեկ պետք է ռեալ աշխատանք կատարվի այդ նոր պատերազմին, այսինքն Ադրբեջանը ինքը չի հաղթել։ Դիվանագիտական ճանապարհով չի հաղթելու, մենք էլ կիսապարտված վիճակում ենք։ Կրկնվում է 90-ականներին մենք չունեցանք լիարժեք հաղթանակ, որոշակի ուժերի ճնշման ներքո գնացինք ինչ որ ու չթողեցին գնանք մինչև վերջ։ Այդ կամ լիարժեք հաղթանակի կամ ինչ որ պայմանագրի, այս պարագայում էլ հակառակ ուժերը ճնշեցին Ադրբեջանը չունեցավ լիարժեք հաղթանակ։ Մենք պետք է կամ վերջնական հրաժարվենք Արցախից ու գնանք երկիրը ընդհանուր կորցնելու դրամաբանությանը կամ մոբիլիզացնենք ուժերը, կներացնենք ուժերը ու ոչ միայն Արցախի հարցն է այստեղ, իրական խնդիրը Նախիջևանի ճանապարհն է։ Աշխարհին է դա հետաքրքիր։ Պետք է ունենանք այդ քաջությունը ասելու, որ հա վերստելու ենք Նախիջևանն էլ հետը։ Երբ կանգնենք, ասենք, որ վերստելու ենք Նախիջևանը ու հասկանանք, որ լուրջ գործընկեր ենք ու անելու ենք դա ու դրանից հետո իրենց հետ էլ բանակցելու ենք, իրենց համար բաներ ենք առաջարկելու, կունենանք նաև լուրջ դաշնակիցներ։ Իսկ երբ ամեն անգամ եսիրի դեմքով թղթեշերեփով մեզ մորթում են, եք ասեն, ես զզվացել եք, 100 տարի ձեզ մորթում են, ձեր ուղեղը չի հասնում, որ ձեզ մորթում են։